Արենի Չիվագյուղից կառավարություն հաստատած թոշակառու Լևոն Մանուկյանը 1.5 տարի պայքարում է հորից ժառանգած 2 հեկտար հողը հետ վերադարձնելու համար, որ իր խոսքով նախկին գյուղապետը ապօրինի է վաճառել։ Մեզ հատկացվել է 6000 քառակուսի մետր խնձորի այգի, 9600 անջրտի եւ 7400 ջրովի վարելավը, որից հափշտակել են, մի բաժինը հափշտակել է նախկին գյուղապետը։ Փաստաթղթերով, արխիվային փաստաթղթերով տված է այսքան հողատարածք, հետակայում կրճատվել է պատճառաբանելով, թե ումը որ հատկացվել է, հրաժարվել այդ հողատարածքից։ Նախկին գյուղապետը Մանուկյանի խոսքով իր ծնողների միամտությունից օգտվելու հանցագործություն է արել։ Բազմիցս դիմել եմ ոստիկանություն, քնչական, դատախազություն, Արենի համայնքապետարան, բոլորը կեղծ միտումնավոր, կես խեղաթյուրված փաստաթղթեր են ներկայացնում։ Արենի ներկայիս ղեկավարն էլ քաղաքացու պնդմամբ փոխել է հողի փաստաթղթերն ու իրեն լրացնելու համար ահաբեկել։ Համայնքապետը բացառում է, որ ինքը որևէ մեկին ահաբեկել է։ Ես չգիտեմ նախկինում ինքը ինչ խնդիր ա ունեցել, ինքը մեր օրոք խոշորացումից հետո դիմել ա վարձակալության, որպես իրան հողոտ արվի։ Ընդ որում ես այդ ժամանակը հատվածում սկսել չեմ եղել այդ վարձակալության մրցույթի օրը, ինքը եկել ա տեսա երկրորդ մրցակից էլ կա, ճղայնացել ա, բայց ինչ ա ոնց ա թող է գնացել ա, մրցույթի չեն մասնակցել։ Ինքը ցավոք սրտի միջել հոգեկան խնդիրներ ունի, ցավոք սրտի։ Կրվախնձոր դարձածողը համայնքին ներվստահեցնում է Արենի ղեկավարը։ Աննա Հովանեսյան, Վաչե Մատինյան, Հայլուր։